Դարեր շարունակ մարդիկ ստեղծել են իրենց համար իդեալներ և ձգտել են հասնել դրանց։ Որն է կնոջ ձեր իդեալը։ Իմ կնոջ իդեալը նաև, որ հայ ընտանիքի աղջիկ, ամպրման պետք է լինի հայ, հայի դաստիարակություն ունենա և իհարկե արտաքինը դե պետք է լինի գեղեցիկ։ Գեղեցիկը դա այնպիսի բան, ամեն մի մարդ ունի մի ճաշակ և ամեն մի մարդ համար գեղեցկությունը մի ձև է գնահատվում, չէ։ Ես այնպիսի մի կին կուզենայի ունենայի, որ բոլորի համար նա նորմալ գեղեցկություն ունենատ։ Դա ինձ համար ամենաշատ, ամենալավ գեղեցկությունը կլինի։ Նորմալ, ոչ շատ վուլգար, շատ նորմալ հայկական աղջիկ, բայց շատ խելացի պետք է լինի և կարողանա իրան շրջապատում պահելաձև ունենալ, որ